Բարի բարեկամներ, երկիր մեդիայի եթերում կրկին երկիրը, երկիրը հաղորդաշարն է։ Ողջունում ենք ձեզ մեր հայրենիքից, մեր հայրենիքում առավոտ է, մեր հայրենիքում գարուն է, մեր հայրենիքը զարթնել է ու անցել է գործի։ Մենք այս անգամ եկել ենք Արագածի ոտքը, Արագածոտն մարզ, Արագածի փեշերում ենք հիմա, կամ Արագածի կրծքին, մենք Լեռնարոտ գյուղում ենք, մեր Լեռնային գյուղերից է, թերևս Լեռնարոտը արդեն ինքնին բացատրում է, թե գյուղը որտեղ է գտնվում ու մարդիկ ինչով են զբաղվում։ Լեռնային գյուղ հիմնականում անասնապահություն ու վաղ առավոտ էլ տեսակ, որ կովերը, նախիրները հերթով բարձանում են վերև, սա գյուղի կենտրոնական հրապարակն է ու հենց անասուններն էլ իրենց առավոտը այստեղից են սկսում, ջուր խմելով ու գնալով կաթ հավաքելու։ Բարև ձեզ, կմոտենաք։ Ո՞նց եք։ Լավ, մերսի, շնորհակալություն։ Շատ վաղուց ոչ ես, ոչ մեր հեռուստադիտողը այսքան մեծ նախիր չէր տեսել։ Այս գյուղում հիմնական ժողովրդը զբաղվում են անասնապահության, ասենք այս գյուղը ի ծնե է սայղը, զբաղվում են, ապրում են իրանց համար, ասենք արտակին երկրներ աշխատանքներ չեն գնում, քանի որ ստեղ անասնապահությունը լավ է։ Մարդկա գնում է արտերկիր անասուն պահելու։ Անասուն պահելու, բայց ասենք մեր երկիրը, մեր գյուղը մեր համար քաղցրա լավ է, չեն գնում ոչ մի տեղ, այն անասուն պահելա մեր գյուղում կպահենք։ Խիղ գնանք ուրիշ հայրենիք, ուրիշ գյուղեր, ուրիշ երկիր պահենք անասնապահություն։ Ձեր անունը? Արթուր եմ անունը։ Արթուր, քանի՞ ունես դու կոնկրետ։ Ես ունեմ 18 հատ խոշոր անասուն, հորթուկով, մի 50-60 հատ խոզ, հողեր, հողագործությամբ ենք զբաղվում, խոզաբուծությամբ, իհարկե։ Ես իմ աշխատանքից գոհ եմ, իմ գյուղից գոհ եմ, իմ համար ապրում եմ, շատ լավ է, ես դժգոհ չեմ։ Տունտեղ։ Տունտեղ, նորմալ կին, երեխա մեր։ Քանի երեխա։ 3 երեխա ունեմ, մեր ունեմ, հայրս մահացել է։ Հավերժ հանգստություն։ Օրմի։ Հիմա ուր եք գնալու։ Հիմա 70 եք տանում թե՞ չէ։ Անասները բերել եմ, տրել եմ, ճամփու գնացել են, հիմա գնալու եմ տուն։ Իսկ հովիվ ունեք մշտական, թե հերթով է։ Մշտական էլ կա, հերթով էլ կա, լավ է, հարմար է։ Փողով գնացող էլ կա, աշխատում են, իրանց ստեղ աշխատող, ստեղ էլ կաշխատի։ Ամենտեղ։ Շնորհակալություն։ Դու գնացեք ձեզի գործին, մենք էլ իհարկե մի քիչ կշրջենք Լեռնարոտում։ Լեռնարոտը, երբ պատրաստում էինք այս նկարահանումներին, գրականության մեջ տարբեր անուններով էլ է հանդիպել, հիմնականը Մագդա, Մաղդա, Մազդա, հիմա չհարցնեք, թե Մազդան ու Մագդան ինչ է, կարևորը, որ հիմա Լեռնարոտ է կոչվում, 20-րդ դարի կեսերից մոտավորապես, մենք մեր հայրենիքում ենք, մեր շքեղ, մեր չքնաղ, մեր անուշ ու մեր միակ հայրենիքում, մենք Արագածոտնի մարզում ենք, Լեռնարոտում։ Գեղարոտը մեր համեմատաբար երիտասարդ գյուղերից է համարվում, բայց ակնհայտ է, որ պատմությունն էլ հաստատում է, այս կողմերում մենք վաղնջական ժամանակներից ենք ապրում և հենց այս տարածքում էլ բազմաթիվ բնակատեղիներ կան, գյուղատեղիներ, ամրոց, խուչեր ամրոցը, որի ավերակներն են մնացել, Դիտվանը, Աղրիկը, Բդոյի հորը, շատ անուններ են տալիս ու ասելով, իհարկե ներկայիս սերունդն էլ այդ պատմությունները կիսատ-պռատ հիշում է, իսկ ներկայիս բնակիչների նախտիների մեծ մասը եկել է Արևմտյան Հայաստանից, հիմնականում Սասունից, մի մասն էլ Գելուգեզան գյուղից, իդեպ այստեղ է ծնվել Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Գեղազդիկ Միքայելյանը, ու այս խաշքարը նրա հիշատակին է կանգնեցվել, գիտեք, Դավադիր գնդակի այդպես ասենք զոհը դարձավ 1990 թվականին, իսկ ծնվել էր գյուղում 1951-ին։ Սա էլ Զորավար Անդրանիկի կիսանդրին է, իհարկե Սասունցիների ժառանգները սիրում ու հարգում են մեծ Զորավարին, և այս կիսանդրին այստեղ տեղադրվել է 1988 թվականին։ Ներկայիս գեղարոցիները ուժեղ մարդիկ են, պինդ մարդիկ են, աշխատող մարդիկ են, հարգ եղած դեպքում զենք վերցնող մարդիկ են ու շատ զավակներ ունեցող։
Ողջույն, ո՞նց եք։ Ասում փարք, աշխատող մարդը ո՞նց արնում։ Պիտի որ լավ լինի։ Ահա, պետք է որ լավ զգա։ Ահա, բրիգադիր Սիսակը, չէ՞։ Իսկ ինչպես է ազդել իմ մեթոդը կարտոֆիլի ցաման գործընթացի վրա։ Շատ լավ։ Ասում եմ, պետք է որ ազդած լինի, հա։ Ուրեմն լավ ընտիր հող, ոնց հասկանում եմ, չէ՞։ Անպայման։ Ձեր հողը։ Հողի չեմ դժգոհ։ Շատ է քարոտ։ Դե քարեր անում եմ, գոմ եմ սարքում, այնա։ Որ քարա, թոզա գոմ եմ սարքում, նույն քարերով։ Ու կարտոֆիլը ցանելիս պարտադիր գոմաղբել եք դու։ Հա, դե սիլիդրա չունենք, սիլիդրան էլ սիլիդրան էլ քույն է։ Ահա, արդար ցանեմ, արդար ուզում ենք։ Լավ կարտոֆիլ լինում է։ Հոյակապ, չեմ դժգոհ։ Ձեր անունը։ Ավետիս։ Ավետիս։ Քանի երեխա ունի։ 7։ Ի։ 7 երեխա։ Պիտի ավելացնեմ։ Հերոս հոր ձերք սեղմել ու ավելացնել է։ Չէ, հերոս տղաներ տան, որ այսան բանակ ծառայեն, մենք արխային կարտոշկա ցանենք, ուտենք, վայելենք։ Քանի տղա, քանի աղջիկ։ 4։ 4 տղա, 3 աղջիկ։ Մեծը ինչքան է, փոքրը ինչքան։ Մեծը սակել եմ 98 տիպ։ Ահա։ Տղեն նորայեկ է բանակից, մի տղեն։ Ահա։ Այսօր հերթի է։ Տավարը տարավ, հա։ Ահա։ Տղեն էլ ուզում է, որ բազմացնենք այս կողքը։ Ամենափոքրը, այսինքն բանակից եկել է արդեն։ Ամենամեծ տղեն։ Ամենամեծին պսակել եք, 98 տիպ է։ Ու աղջիկան եմ պսակել։ Ամենափոքրը քանի տարի։ Փոքրը 2 տարեկան է։ Վերջն է, թե հələցեն անք ասում փորք, որ երկիրը կարքին երկիրնի թե բազման։ Է, մեր երկիրը ամենալավ երկիրն է։ Բա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Թե բազման անելի շատ են կորուստը։ Այո։ Խոզարը դիտակ միշտ կորուստներից ցանկ։ Անաստապահություն հիմնական ապրուստը եկամուտ է, էլի։ Հիմնական անաստապահություն, աշխատող մարդ եմ, հիմա կարտոշկեն ցանի վաղ մի գործնի, մի ազել հերթի կեսամ 5000 ընդից կառնեմ։ Այսինքն 1 օր անասունը տանել է 5000 դրամ, է։ Մարդիկ այսօր առավոտյան բանվորիչ եմ, բանվորել եմ եղել, վախսին վարորդ եմ եղել։ Բազմազավակ ընտանիքներին պետությունը օգնում է։ Ինչ օգնի, դե օգնելուն ո՞նց ասեմ։ Մատ խոսքնակ մարսպետարանից ամիսը 50000 ամբողջ տարին։ Մի ամիս 50000 գումար։ Մեկ անգամ տարվա մեջ։ Մեկ անգամ։ Հա, ինձ թվաց ամեն ամիս 50000։ Չէ, չէ, ամեն ամիսն էլ չի աշխատի։ Հա, բայց չէ, լավ 50000-ին ինչ է որ։ Բայց ամեն երեխայի 1 միլիոն են, չէ՞, հիմա տալիս, թե ինչքան են տալիս։ Այդ 2 տարեկանը 2 տարի առաջ է ծնվել։ Փոքր երեխուն 1.5 միլիոն։ 1.5 միլիոն է։ Միլիոնը բանկում է իր սնունդի համար։ Ահա։ 500000-ն էլ վերել է մի քիչ պաշտպանենք, բայց դա ճովարի։ Հալա վեր երեխեն դրա մասին չգիտի գնացիկ։ Հաջողություն եմ մաղթում, ամրություն ու շենություն։ Ամրեք, շնորհակալ։ Լավ եղեք։ Այո, ասում են այգիներ, իսկապես որ լավ այգիներ կան։ Սս մտել ենք այս ճեմուղով գնում ենք։ Բարև ձեզ։ Ինչ տպավորիչ մուտք է, տպավորիչ այգի է, տպավորիչ տուն է։ Բարև ձեզ։ Տպավորիչ բակ է, ինչ է, կարաս է, հա։ Ձեր կսկտոնակ։ Աթան ջան, ով սիրում է իր հայրենիքը, իր ծննդավայրը, ես հաջելի բան եմ։ Ես նստելն էլ հարմար շատ։ Նստելու տեղ էլ կա, ավելի հարմար տեղ էլ կա, պատի վրա նստելն էլ հարմար։ Սա դու ես թե ամառանոց։ Ես ամառները 6 ամիս գալիս եմ ստեղ իմ ծննդավայրն։ Հա, ստեղ չեք ապրում։ Ձմերը չեմ ապրում։ Հասկացա։ Ամառը ստեղ եմ լինում, թորներից հետ գալիս ստեղ վայելում։ Բա որտեղ եք ապրում, Երևան։ Աշտարակում, Աշտարակում։ Թորները երեխեքը Երևան են։ Ես Աշտարակում եմ, 43 տարի ապրել եմ Աշտարակ, իսկ ծնվել եմ ստեղ մինչև 8-րդ դասարան։ Հասկացա։ Այ։ Ինչքան է տարածքը։ Մի ուրեմն ասեմ 4800 մետր։
Սենց ներքև դեպի, ներքև էլ դա ընկուզենիներ են, մեր պապերի ավանդույթն է թողած, գելեք ուզանում, որ ծնվել են, ես էլ ստեղ ընկուզենի եմ դրեսաղ, իսկ ես մասը խմձոր։ Մի հարցերի մենակ եք ես կանամը շատ։ Այո, այո, ազնուշյան պասում եմ։ Այս տունը ինքը է կառուցել, թե վարպետն է կառուցել։ Չէ, սա քերիներս են շարի։ Այո, երևում է, որ ես այնուամենայնիվ այն ստանդարտից դուրս շինությունները աչքին հաճելի են, նաև համոզված եմ հեռուստակադրին են հաճելի ու մեր հայրենիքում, որ նման բակեր ենք տեսնում, մեր գյուղերում, նման կոկիկ բակեր ենք տեսնում, ինքներս ուրախանում ենք։ Դե գիտեք ինչ, գյուղերում ասեմ ձեզ էլի, անասնագումեր շատ կան, այգիներ շատ կան, բայց մարդավայել բան էլ պետք է գյուղում, չէ, որ գանք ստեղ ծնվել եմ, իմ պապերը ինձ օսյաթ են արել, որ ես գյուղը շենացնեմ, պահեմ։ Շնորհակալություն, դուք ձեր զանգին պատասխանեք, մենք էլ գնանք մեր գործերը շարունակելու։ Չէ, շատ հավանեցի այս գյուղը, ինչպես ասում են մեր մեջ ասած, բայց Իլուր աշխարհի ու նաև հարուստ գյուղ է Երևում, մարդիկ աշխատում են, զբաղվում են անասնապահությամբ, ինչպես արդեն նկատեցիք, իդեպ այս տարի ուզում են գյուղի, չասենք հիմնադրման, վերահիմնադրման 100-ամյակը նշեն, այո 100 տարի առաջ Արևմտյան Հայաստանից մարդիկ տարհանվեցին, գաղթեցին, եկան այս կողմերը, հիմնավորվեցին, ճիշտ ասած, եւ խոսում էի, եւ սա էի նայում, շատ բան էի տեսել աշխարհում, բայց որ գոմ լինի ու հետնել այսպես բացօթյա պատշգամբ չէի տեսել, շատ հետաքրքիր է, բայց այս տունը պիտի մտնենք, մի լավ պապի եմ տեսել, ոնց որ ֆիդայի լինի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Իսկական գրական կամ կինոյի կերպար, սենց ասեմ։ Են Սասունցու Բեղմուրուսով էլ, չէ՞։ Ինձ Սասունցի է։ Ձեր անունը։ Արևշատ։ Արևշատ։ Իսկականը Արևշատ է, բայց ժողովրդին Շատիկ են ասում։ Շատիկ։ Այն արևը թողել են, շատն են պահել, հա՞։ Ինձ չգիտեմ, դենց ա եկել, ցունից դենց են։ Բայց ձեզ արևշատություն եմ մաղթում ու առհասարակ մեր ժողովրդին, մեր ցեղին, մեր երկրին ու հայրենիքին արևշատություն ենք մաղթում։ Հայոց արևը մեզ պահապան։ Այո։ Լավ սիրուն բակ ունեք։ Մենակ բակը չէ, ամեն ինչն է սիրուն, ա ժողովրդն է մեր սիրուն։ Ամենասիրուն։ Քաշ տղա, ազգային հերոս ունենք, այո, ախպեր նախոմ։ Գիտեմ, փակած գյուղ չի։ Գիտեմ, քիչ առաջ դրա մասին ասում։ Իսկ այս այգուն ով է տիրությունը, բարև ձեզ։ Արի նրա բալես, այս ու։ Ծորը։ Ծորը։ Հա, բաբու ոնց։ Ու քանի թոր ծոր կա։ Ասեմ, մի 20-25 հատ, թոր ծոր։ Այդպես կարևոր չի դիվ էլի 20-ից 25, հա, այդքան կա։ Քիմիկվա ջահելների, երիտասարդների մասին ինչ կասեք։ Գիտես ինչ կա, ջահելները շատ լավ են։ Մեր ժողովուրդ ընդհանրապես հյուրասեր լավ ժողովուրդ է, ինձ ջահելոց ասեմ։ Երիտասարդություն իրար հետ շատ համերաշխեն, շատ լավ են ապրում, աշխատում են։ Դե ժողովուրդը ընդհանրապես գիտես ինչ կա, նեղություն տեսած ժողովուրդ են, մերոնք Կարգա Հայաստանից կախտած, կոտորված, եկել են 19 թվին են այս գյուղը թուրքիից հանել են ստեղից, թուրքի գյուղը է։ Իրանք 19, այս տարի մեր գյուղի 100-ամյակն է։ Այո, քիչ առաջ դա է ասում, շնորհակալություն։ Այո, մայիսի հավանաբար երկրորդ կեսին պիտի նշվի գյուղի վերահիմնադրման 100-ամյակը, բայց քիչ առաջ, երբ ես զրուցում էի գյուղապետ Խաչիկի հետ, Խաչիկի հետ պայմանավորվեցինք, որ հենց մայիսի 28-ին պիտի նշվի 100-ամյակը, Հայաստանի առաջին հանրապետության 101-րդ տարեդարձի օրը, ձեզ բոլորիդ հրավիրում ենք Լեռնարոտ գյուղ նշելու գյուղի վերահիմնադրման 100-ամյակը։ Այո, ցավով եմ ասում, բայց մեր պապերը չկարողացան պահել մեր մեծ հայրենիքը, ու մեր մեծ հայրենիքը մենք կորցրեցինք։ Մեր սերնդի պարտականությունն է, սուրբ պարտականությունը պահել մեր փոքրիկ հայրենիքը, մեր Հայաստանի Հանրապետությունը, մեր միակը, մեր չքնաղն ու անփոխարինելին, մեր երկիրը աշխարհի ամենալավ երկիրն է։